Բարի օր, եթերում իր աշխատանքն է սկսում լրատվական թողարկումը ժամի գլխավոր իրադարձություններով։ Եվ այսպես Հայաստանում անցած 1 օրում ավելի շատ մարդ է առողջացել, քան վարակվել։ Վարակակիրների թիվն աճել է 350-ով, առողջացել են 352-ը։ Հանրապետության տարբեր մարզերում ու նաև մայրաքաղաքում ավելի շատ բուժ կենտրոններ են ներգրավում կորոնավիրուսի դեմ պայքարում։ Առողջապահության նախարարությունից վստահեցնում են, այս պահի դրությամբ հոսպիտալացման ենթակա բոլոր պացիենտները բուժօգնություն ստանալու հնարավորություն ունեն։ Կորոնավիրուսային հիվանդության 350 նոր դեպք է հաստատվել, իսկ առողջացածները 352 հոգի են։ Վերջապես Հայաստանում առողջացածների թիվը թեկուս 2-ով, բայց ավելի են նոր վարակակիրների թվից։ Կիրակի հիվանդությունների վերահսկման ու կանխարգելման ազգային լաբորատորիան ախտահանման պատճառով թեստավորում չեր անցկացրել։ 3 գործընթացը վերսկսվել է, 350 նոր դեպք հաստատվել է շուրջ 1400 թեստավորված անձանցից։ Առողջապահության նախարարության մամլոխոսնակ Ալինա Նիկողոսյանն դեռ վաղ է ենթադրել, որ մարդիկ զգոնացելու հետևում են հակահամաճարակային կանոններին։ Ինչ վերաբերում է առողջացածներին, դա պայմանավորված է նրանով, որ մենք մայիսի 22-ից սկսել ենք տնային բուժումը, եւ մարդիկ, ովքեր հիվանդությունը տանում են թեթև եւ անախտանիշ են, վերջիններս տանն են բուժում ստանում, մտնում են համակարգ եւ 14 օր հետո համարվում են առողջացած։ Արդեն մենք այդ ընթացքի մեջ ենք։ Կորոնավիրուսի հետևանքով արդեն 217 քաղաքացի է մահացել, վերջին 1 օրում 6 հոգի, ամենաերիտասարդը 46-ամյա տղամարդ։ Մահվան եւս 2 դեպք կա COVID-19-ով, պացիենտներն ըստ առողջապահական գերատեսչության մահացել են այլ հիվանդությունից։ Այս օրերին Երևանյան ու մարզերի բուժ հաստատություններում մահճակալներ են ձևավորվում կորոնավիրուսի վարակակիրների բուժման համար։ Մի քանի օր առաջ վարչապետ Փաշինյանն ասել էր, շուրջ 200 հոգի սպասում է հոսպիտալացման, 2-ը մահացել են հիվանդանոցներում, տեղ չկա։ Մշակ 200 մարդիկ վաղուց հոսպիտալացվել են, դրանից հետո արդեն նոր դեպքեր են ավելացել, դա շարունակական գործընթաց է, որը ամեն օր արվում է։ Նաև պետք է նշեմ, որ վերջին օրերին մեծ ծավալումներ են տեղի ունենում, եւ դրանով պայմանավորված, եթե պահպանվի այն տեմպը, ինչ որ մենք ունենք վերջին օրերի ընթացքում, ապա մահճակալային ֆոնդը դեռևս կբավարարի։ Առողջապահության նախարարությունից վստահեցնում են, այս պահին տեղերի սուր խնդիր չկա, հոսպիտալացման սպասող քաղաքացի չկա։ Կովիդով զբաղվող 9 բուժ հաստատություններին կմիանան 350 մահճակալներ տարբեր հիվանդանոցներ։ Արմենիա բուժկենտրոնում 58 տեղ կբացվի մոտ 1 շաբաթից։ Վիրաբուժական գծով տնորեն Աշոտ Կուրղինյանը տեղեկացրեց, այժմ զբաղված են վերազինման ու թթվածնային կետեր ավելացնելով։ Ծավալվի 58 ընդհանուր մահճակալ, որից 8-ը կլինի ինտենսիվ թերապիա կամ ինտենսիվ բուժման նախատեսված մահճակալներ, եւ 50-ը ոչ այդ ծանր, այսպես ասած, վիճակում գտնվող հիվանդների համար է նախատեսվելու։ Իդեպ կովիդով հիվանդներ այս պահին էլ կան հանրապետականում, Աշոտ Կուրղինյանն ասաց, նրանք բուժում են ստանում առանձնացված եւ կորոնավիրուսային հիվանդանոց չեն տեղափոխվել, քանի որ տեղ չի եղել։ Նոր կովիդ բաժանմունքի ձևավորման համար ըստ տնորեն Կուրղինյանի միակ խնդիրը բուժանձնակազմն է։ Մեր խնդիրները հիմնականում հենց բուժանձնակազմի հետ է կապված, եւ հենց նույն ինտենսիվ թերապիայով ռեանիմացիայի բաժանմունքում այսօր կեր լարված իրավիճակ է, մշտապես 2 պոստով են աշխատել, այսինքն 2 բժիշկ են հերթապահ եւ 4 կամ 5 քույր։ Այսօր մենք 1 բժիշկով մոտ մի 20-21 ռեանիմացիոն հիվանդի հետ ենք աշխատում եւ բավականին լարված, բայց փորձում ենք այնպես անել, որ մեր ռեանիմացիոն բաժանմունքը չկանգնի։ Վերակենդանացման բաժանմունքի 12 բժիշկներից այս պահին 5-ն են մնացել, մի քանիսն իրենք են վարակակիր, մյուսները գնացել են կովիդի բուժմամբ զբաղվող բուժ հաստատություններ օգնելու գործընկերներին։ Կորոնավիրուսային հիվանդությամբ տներում ու հիվանդանոցներում այս պահին բուժում է ստանում 8933 պացիենտ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր ներկայացրել է ուժային կառույցների նորանշանակ ղեկավարներին։ Կորոնավիրուսի դեմ պայքարում վարչապետը հատկապես կարևորել է ոստիկանության դերակատարումը, ընդգծելով, որ այդ կառույցը վերջին ամիսներին կատարած աշխատանքի արդյունքում հյուսման եզրին է, եւ նորանշանակ ոստիկանապետը պետք է նոր էներգիա հաղորդի անձնակազմին։ Հիշեցնենք, 3 իրենց պաշտոններին հրաժեշտ տվեցին ոստիկանապետը, ԱԱՑ տնօրենը եւ զինված ուժերի գլխավոր շտաբի պետը, վերջինիս որդու հայտնի հարսանիքից հետո։ Նոր լիցք
Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր ազգային անվտանգության ծառայության, ոստիկանության և զինված ուժերի գլխավոր շտաբի ղեկավար կազմին ներկայացրել է ուժային կառույցների նորանշանակ ղեկավարներին։ ԱԱՑ-ն պետք է ավելի էֆեկտիվ կարողանա արձագանքել անվտանգության ոլորտի մարտահրավերներին։ Հենց այդ խնդիրը վարչապետ ԱԱՑ-ը նորանշանակ տնօրեն Արգիշտի Քյարամյանի առջև է դրել։ Անվտանգություն ասելով և այդ հասկացության նշանակությունը ժամանակի ընթացքում փոխվում է, իհայտ են գալիս նոր մարտահրավերներ, որոնք նախկինում գուցե ընդհանրապես կանխատեսված չէին։ Սկսած ամենամեծ ընթացիկ ամենամեծ խնդիրը կորոնավիրուսի համավարակը, շարունակած տեղեկատվական անվտանգության խնդիրներով, շարունակած քաղաքական անվտանգության խնդիրներով։ Վարչապետը հայտարարեց, որ անցած 2 տարին բավարար ժամանակահատված էր, որպեսզի ծառայության բոլոր աշխատակիցները դիրքավորվեն ժողովրդի իշխանության և նրա արժեքների նկատմամբ։ Գործադիրի ղեկավարն ասում է, հիմա պետք է ամփոփել թե դրված հնարավորությունն ով ինչպես է օգտագործել, և այս առումով պետք է հնչեն շատ կոնկրետ պատասխաններ։ Վարչապետը շնորհակալ է արդեն ԱԱՑ նախկին ղեկավար Էդուարդ Մարտիրոսյանին իր կատարած աշխատանքի համար։ Կրկին անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Մարտիրոսյան ձեզ։ Ինձ համար անկեղծ ասած հաճելի է եղել այս ընթացքում աշխատելը ձեզ հետ, մեր մեջ հաստատվել են շատ լավ մարդկային հարաբերություններ, մարդկային փոխմբռնում։ Մենք իրար հետ կվերլուծենք այս ընթացքում տեղի ունեցածը, կատարված աշխատանքը, այն ինչ ստացվել է, այն ինչ չի ստացվել, և հույս ունեմ, որ կգանք ընդհանուր եզրակացությունների։ Պարոն Ղազարյան, ես ևս մեկ անգամ շնորհավորում եմ ձեզ այս նշանակման կապակցությամբ։ Վարչապետը շնորհակալություն է հայտնել նաև ոստիկանության արդեն նախկին պետ Արման Սարգսյանին կատարած աշխատանքի համար։ Փաշինյանը ոստիկանության նորանշանակ պետ Վահե Ղազարյանին հանձնարարել է առաջնահերթ կենտրոնանալ հակահամաճարակային կանոնների պահպանման որակին նկատելի բարելավման վրա։ Վարչապետը հայտարարել է, որ վերջին 3 ամիսներին ոստիկանությունը շատ ծանր աշխատանք է կատարել, ասում է՝ հյուսման եզրին գտնվող ոստիկանությունը պետք է նոր լիցք տալ։ Հանցագործները շփման ընթացքում պետք է զգան դաժան ուժեր և չսասանվող ձեր, օրինապահ քաղաքացիները պետք է զգան թիկունք, ամրություն, վստահություն և պաշտպանվածություն։ Զինված ուժերի գլխավոր շտաբի նորանշանակ պետոնի Գասպարյանին էլ ներկայացնելիս վարչապետը արձանագրեց. Զինված ուժերում հսկայական փոփոխություններ են տեղի ունեցել և ձևավորվել է շատ մեծ օրակարգ, որը դեռ պետք է իրագործվի։ Ես ուզում եմ ողջունել և շնորհավորել զինված ուժերի գլխավոր շտաբպետ նորանշանակ գեներալ լեյտենանտ Օնիկ Գասպարյանին։ Պարոն Գասպարյանն էլ զինված ուժերում նոր մարդ չէ և պարոն Դավթյանի նման անցել է զինվորական ծառայության առաջխաղացման բոլոր աստիճաններով, արդեն բավականին երկար ժամանակ զբաղեցնում էր զինված ուժերի գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալի պաշտոնը։ Կատարված աշխատանքի համար վարչապետը նաև շնորհակալություն է հայտնել զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ Արտակ Դավթյանին։ Փաշինյանը նշել է, որ առաջիկայում միասին կվելուցեն համատեղ աշխատանքի արդյունքները և կգան ընդհանուր եզրակացությունների և արվացի և հետագա անելիքների առումով։ Թե ինչ ներուժային կառույցների ղեկավարների պաշտոնանկությունների պատճառը պաշտոնապես այդպես էլ չնշվեց, այսօր արդեն վարչապետի մամուլի քարտուղար Մանե Գևորքյանը չհայտնեց պատճառները, ասելով, որ վարչապետի խոսքին ավելացնելու բան չունի։ Ավելի վաղ համացանցում էր հայտնվել զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ Արտակ Դավթյանի պաշտպանության նախարարության կենտրոնական մասնաշենքից ոչ հեռու գտնվող Շքեղ առանձնատան մոտ արված տեսանյութը, որից նկատելի է, որ նախկին պաշտոնյայի առանձնատանը խնջույք է։ Հրապարակը գրել էր, որ Արտակ Դավթյանի որդու հարսանիքն է կազմակերպել, իսկ ինքը Դավթյանը չէր հերքել տարածված լուրերը։ Բուժօգնություն չստանալու պատճառով 2 քաղաքացիների մահվան համար պատասխանատվության հարցն այսօր խորհրդարանում բարձրացրել է ԲՀԿ պատգամավոր մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահ Նաիրա Զորաբյանը։ Հանձնաժողովի նիստին մասնակցող մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանն ասել է, որ այս խնդրի շուրջ մի շարք պարզաբանումների է սպասում, որից հետո արդեն կկարողանան քայլեր ձեռնարկել։ Մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի հոդված 3-րդ պաշտպանում է կյանքի իրավունքը։ Երկու դեպք հիվանդանոց չհասցնելու պատճառով ի վերջո քրեական վարույթ պիտի հարուցվի,
պարզելու համար մեղավորներին, որովհետև մենք գործ ունենք մարդկային կյանքերի հետ։ Տիկին Զորաբյան, որպեսի քրեական վարույթ հարուցելու հարցը լուծվի թե չէ, պետք է անհրաժեշտ է հասկանալ կոնկրետ գործի հանգամանքները։ Այս կամ այն դեպքը ինչ պատճառով է եղել, պաշտոնատարանձի մեղքով է եղել, չի եղել, որ պահին է վրա ասել եւ այլն, այսինքն մարդու իրավունքների պաշտպանի իրավասության այնքանով որքանով օրենքն է պահանջում եւ իրավասության սահմաններում ես ասացի, որ մենք հիմա սպասում ենք նաեւ դրա հետ կապված նաեւ գրությամբ այդ հարցը բարձրացնելու եւ սպասում ենք նաեւ պարզաբանումների, որպեսզի մոնիտորինգի հարցով, որտեղ պրոցեսը նաեւ մեր մոնիտորինգի ներքո է, որպեսզի հասկանանք մեր հետագա գործողությունները, որպես մարդու իրավունքների պաշտպան, այս պահին իմ կողմից ժամանակավրեպ կլինի քրեական վարույթի մասին խոսելը եւ իրավասության ծավալի առումով առնվազն ճիշտ չի լինի, որպեսզի ես հիմա կանխակալ գնահատականներ հնչեցնեմ։ Շնորհակալություն, ես հղում եմ Անուն Կրկին վարչապետին, այդ մարդիկ մահացել են, որովհետև հնարավոր չի եղել նրանց հասցնել տեղափոխել հիվանդանոց այն պատճառով, որ հիվանդանոցներում տեղ չի եղել։ Չեք կարծում, որ ձեր նշած հարցերը հենց պարզաբանելու համար, ով է մեղավոր կամ մեղավորներ, եղել են մեղավորներ թե ոչ, եւ ինչի արդյունքում է իրականում վրա հասել մահը, հենց դրա համար պիտի հարուցվի քրեական վարույթ, որպեսզի այդ բոլոր գործերը պարզաբանվեն։ Տիկին Զորաբյան, գիտեք, մարդու իրավունքների պաշտպանը պաշտոնատար անձ է, անկախ է, ճիշտ է, բայց պաշտոնատար անձ է, ունի կոնկրետ լիազորություններ։ Ի տարբերություն հանրային հասարակական գործիչների, պատգամավորների, քաղաքական գործիչների եւ այլն, ես չեմ կարող այդպիսի գնահատականներ կատարել եւ նաեւ հատկապես մեղավոր չլինել չլինելու հարցում։ Եվ դրա համար եմ ասում, նաեւ հատուկ ընթացակարգով այդ հարցը ենթակայ է պարզման։ Ձեր նկատառումը ես տեղակ եմ, ինչի հետ կապված եք ասում եւ այլն, բայց իրավական ընթացակարգի առումով դա բոլորովին այլ ընթացք է պահանջում, այսպես ասեմ։ Տիկին Զորաբյան, ձեզ կցանկանայի արձագանքել, վարչապետի ելույթից դուք ցիտում եք այն պահը, որ մենք բավականաչափ մահճակալներ չենք ունեցել այդ երկու քաղաքացիներին հոսպիտալացնելու համար, սակայն կխնդրեի, որպեսզի մի հատ էլ նայեք այդ տեսանյութը, որովհետև վարչապետը այնտեղ մի նյուանս էլ է նշում, որ նաև կա ահազանգի ուշ տեղ հասնելու, այսինքն հարազատների կողմից ահազանգի, եւ սա ամենևին մեղք բաշխելու կամ ինչ-որ մեկին մեղադրելու համար չէ, ինչպես մենք բազում անգամ շեշտել ենք, սա մեր խնդիրները խորապես հասկանալու համար է, եւ սրա առումով նույնպես կակնկալեի, որպեսզի պարզաբանումներ ստանալու պարագայում մենք անպայման հանրությանը տեղյակ պահենք, ինչ իմացանք, որովհետեւ պարզապես օթում մեղադրանքներ հնչեցնել եւ հետո դրանց պատասխանները ստանալու պարագայում դրանք չհրապարակելը ճիշտ չէ, սա նաեւ օրինակ վերաբերվում է այն Բաքու գրքեր բաժանելու դեպքի հետ կապված, երբ պատգամավորները ազգային ժողովի ամբիոնից ամպագորգոր հայտարություն են անում, որ դա տեղի է ունեցել, իսկ երբ այդ դեպքերը հերքվում են, դրան պարզաբանող, որ իմ մտահոգությունները փարատվեցին, պարզվեց նման բան տեղի չի ունեցել, նման հայտարություն չի հետևում, եւ հանրությունը թողնվում է նախնական մեղադրանքի տիրույթում, այդ պատկերացումների տիրույթում։ Շնորհակալ եմ։ Կորոնավիրուսով վարակվածների ընդհանուր թիվը աշխարհում անցել է 7 միլիոնը, ավելի քան 406 000 մարդ է մահացել։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հայտարարում է վարակի ավելի լայն տարածման մասին, նոր դեպքերի 75%-ը գրանցվում է Ամերիկայում եւ Հարավային Ասիայում։ Չնայած կորոնավիրուսին, հունիսի 11-ին կվերսկսվեն իսպանական ֆուտբոլի առաջնության Լա Լիգայի խաղերը։ Մարզադաշտում, սակայն, իրական երկրպագուներ չեն լինի։ Առաջին անգամ նրանց կփոխարինեն վիրտուալ երկրպագուները։ Ընկերության մարզական խաղերի բաժինն է։ Jolde virtual. El virtual. Pero hemos trabajado, llevamos también desde poco después del tema de la pandemia trabajando. Ես միշտ հավատացել եմ, որ նորից կխաղանք։ Շատերը չէին հավատում, բայց ես գիտեի, որ կստացվի։ Մենք այս ծրագրի վրա սկսեցինք աշխատել հենց այն պահից, երբ մտածեցինք, որ Լա Լիգան կշարունակվի։ Կառավարությունը պետք է առողջապահության հարցը լուծեր, դա շատ բարդ հարց էր։ Իսկ մենք պետք է պատրաստվեինք մեր աշխատանքին։ Իրոք դժվար էր, բայց մենք կարողացանք դա անել, ասել է Լա Լիգայի նախագահ Խավիեր Տեբասը։ Լա Լիգայում մնացել է 11 տուր, առաջինը։ Այսքանով ավարտում ենք լրատվական թողարկումը, նոր տեղեկատվությամբ ուղիղ եթերում կլինենք ժամը 16-ին, մինչ այդ ժամը։